care sunt în ghetele care. Hetele sunt care. Medavli care. Ghetele care. Հարգելի մանկավարժներ, սիրելի ծնողներ և իմ շատ սիրելի բալիկներ, ես այսօր ուզում եմ ձեր շարքում կանգնեմ։ Կանգնեմ ձեր շարքում նրա համար, որ դուք ձեր ամբողջ կյանքում հիշեք, որ դուք ավարտել եք մի դպրոց, որի տնորենը ամեն քայլի ձեր ամեն մի խնդիրները լուծելու համար ձեզ համար կարող է լինել հեգման կետ։ Եվ ես վստահ եմ, որ մեր դպրոցի յուրաքանչյուր մանկավարժ կարող է ձեզ համար հեգման կետ լինի, հենարան լինի, որովհետև առաջիկայում դուք բավականին մեծ խնդիրներ ունեք լուծելու, բայց ես հաստատ համոզված եմ, որ այն կարողությունները, այն ընդունակությունները, այն գիտելիքները, որ տվել են ձեզ Երևանի համար 100 դպրոցի մանկավարժները, այն արժեքային համակարգը, որը ստեղծվել է ձեզ համար և ձեր մեջ այս դպրոցի մանկավարժների կողմից, հաստատ դուք օգտագործելու եք, կիրառելու եք, ի պատիվ մեր ժողովրդի, մեր ազգի և պահպանելու եք այն բոլոր ազգային արժեքները, որոնց հիմքը, պահպանման հիմքը դրվել է հենց մեր դպրոցում, հենց ձեր դպրոցում։ Այսօր դուք ավարտելով հիմնական դպրոցը, ձեր առաջին կարևոր հիմնական քայլն եք անում դեպի արտաքին աշխարհ։ Ես ուզում եմ այդ արտաքին աշխարհում դուք անպայման շրջապատված լինեք այնպիսի ջերմությամբ, այնպիսի սիրով, այնպիսի խաղաղությամբ, այնպիսի հզոր բարի դաշտով, ինչպես շրջապատված եք եղել Երևանի համար 100 դպրոցում։ Ես ուզում եմ մեր ծնողներին և մանկավարժներին մի անգամ ընդգծելով ձեր առանձնահատկությունները, բայց մինչ ասելս ուզում եմ ներկայացնեմ մեր հյուրին, այսօր մենք մեծ պատիվ ունենք և հպարտությամբ, ազգային ասեմ, հայրենասիրական ասեմ, տեղական ասեմ, մարդկային ասեմ, մենք այսօր հպարտությամբ ենք լծված, որևէտև այսօր մեր հյուրն է մեր դպրոցի շրջանավարտ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար պարոն Արա Նազարյանը։ Եվ ես ինքսել եմ հպարտությամբ լծված, որևէտև սա այն շենքն է, այն դպրոցն է, այստեղ այն մանկավարժներն են մուտք գործել, աշխատել, իրենց գործնեությունը ծավալել մանկավարժական, որ դաստիարակել են հայրենասեր մարդ, հայրենասեր մարդ իդեմս պարոն Նազարյանին։ Ես հպարտ եմ, որ այսօր դուք հնարավորություն ունեք շփվելու պարոն Նազարյանի հետ և դրանից բխում եմ մի ուրիշ վստահություն, որի անունն է ձեզ վստահում եմ, մեր երկիրը, մեր ժողովրդին, մեր քաղաքը, մեր ազգի ապագան, ես այսօր հպարտությամբ ձեզ եմ վստահում, որովհետև այն փոքր բացել է, որ եթե մինչև անգամ մենք մանկավարժներով չենք կարողացել ձեր մեջ արթնացնել, ես ուզում եմ հենց այսօր արթնանա, որովհետև դուք շփվում եք մեր շրջանավարտ պարոն Նազարյանի հետ։ Խոսքս այդ ուղղությամբ շարունակելով ուզում եմ ասեմ, մի ուրիշ հպարտությամբ եմ ուզում դուք լծվեք, որովհետև երկու օր առաջ Հանրապետության ազգային ժողովի, չէ, վարչապետ արդեն, վարչապետը և մեկ էլ մեր նախարարը, կրթության գիտության նախարար պարոն Աշոտյանը պատվոգրեր, շնորհակալագրեր է հանձնել անցյալ տարվա մեր շրջանավարտին, Էդգար Վարդանյանին։ Այստեղ մանկավարժները ծնողները և դուք նաև ինձ հետ համամիտ պետք է լինեք մի մտքի մեջ, որ օրինակով են դաստիարակվում, պարտադիր է, օրինակով են դաստիարակվում, և այսօր ես ուզում եմ ձեզ համար օրինակ լինեն մանկավարժները, որոնք ձեզ հետ աշխատել են, այս դպրոցի ղեկավարները, Տիկին Օհանյանը, պարոն Նազարյանը,
Edgar Vartanyan-ը, ես ուզում եմ դա ձեզ համար օրինակ լինի։ Եվ ես նորից մի անգամ եւս ընդգծելով ասում եմ, ես վստահ եմ, որ դուք մեր ազգի արժանի զավակներն եք լինելու։ Մենք ձեզ շատ-շատ ենք սիրում, եւ ես հաստատ համոզված եմ, մեր սերը, մեր ջերմությունը, մեր համակրանքը ձեր նկատմամբ լինելու են միշտ ձեր թիկունքին եւ ձեզ ուղղորդելու են ճիշտ ուղով։ Այստեղ ինձ մոտ պարոն Մարկարյանի, մեր քաղաքապետի ուղերձն է, ես չեմ ուզում ձեր ժամանակը շատ կարդամ, բայց ուզում եմ միտքն ասեմ, ճիշտ ասած մենք հյուր ունեինք, պարոն Միքայել Դովլաթյանը պետք է մեզ հյուր լինել, ես ուզում եմ, որ ինքը կարդար, քանի որ ինքը դեռ չի եկել, ես էլ չեմ կարդում, բայց միտքն եմ ասում։ Պարոն Մարկարյանը հորդորում է ձեզ սիրել մեր հայրենիքը, սիրել մեր քաղաքը և լինել մեր ազգի արժանի զավակները և պահել մեր ազգային արժանապատվությանը, ապատվության ուղղությամբ բոլոր տեսակի առանցքներն ու ուղղությունները։ Հաջորդ քայլը, որ ես ուզում եմ անեմ, դա ուզում եմ մեր բալիկների առանձնահատկությունները նշող պատվոգրեր հանձնեմ, որպեսզի մեր ծնողները, մանկավարժները մի անգամ եւս եւ մեր հյուր պարոն Նազարյանը իմանա, թե ինչպիսի առանձնահատկություններով բարի, խելացի, հավասարակշռված, գիտական մակարդակները բարձր մենք բալիկներ ենք տալիս մեր պետությանը։ Առաջին պատվոգիրը Բաբայան Լիլիթին։ Ուրեմ պատճառում եմ իրական առաջադրության և դա հաջորդ պատվոգիրը Նարեկ Մխիթարյանին, առաջադրության և գերական առաջադրության և պատվոգիրը Բարքի համար։ Այստեղ մի նախադասություն եմ ուզում ասել, ծիծաղեցիք բոլորը, ուզում եմ մի նախադասություն ասել, մենք թերություններ գրանցող չենք մանկավարժներս, մենք երեխա դաստիարակող ենք, բարիս բուն իմաստով, Նարեկ համաձայնի ինձ հետ, ապրի ընտրա։ Հաջորդ պատվոգիրը ուզում եմ տամ Նարեկ Գալստյանին։ Գրել եմ այսպես, նրա բարության, ջերմության, ընկերասիրության և լավ մարդ լինելու համար խնդրում եմ բոլորս ստիպածին։ Հաջորդը Անի Բագրազյանին։ Անին իր ստեղծագործական մտքով բարձր է պահել մեր դպրոցի պատիվը և հատուկ քաղաքապետի կրթության վարչության պետի կողմից նա շնորհակալագիր է ստացել։ Հաջորդ շնորհակալագիրը դպրոցի տնօրենի կողմից։ Մհեր Մկրտչյանին, մշակութային միջոցառումներում առաջնակարգ տեղեր դպրոցի պատիվը, հայ երիտասարդի մշակույթին մոտ կանգնած մարդու պատիվը բարձր պահելու համար։ Քանի որ մեր հյուրը պարոն Նազարյանն է, ես ուզում եմ մի ուրիշ նախաբանով ասել միտքս։ Ես չգիտեմ, ինչից է սկսում հայրենիքը շատ մարդկանց համար, բայց իմ բալիկների համար, որոնց տեսնում եք հիմա այստեղ կանգնած, հայրենիքը սկսում է դպրոցից, հայրենիքը սկսում է իրենց դասավանդող ուսուցիչներից, հայրենիքը սկսում է իրենց ընտանիքից, ինչու՞ չէ, հայրենիքը սկսում է նաև գինուղատներից։ Որի համար հայրենիքը նաև
մի հայրենիքը սկզբնակիտի համար մի տեղ էլ կա։ Դա, դա մեր ազգի մեծերն են, մեր հայրենասեր մեծերը։ Ես մեր այդ աշակերտին ասում եմ, դու նժդեհագետ ես։ Ես ուզում եմ, որ ինքը հիշեք իմ ասածը և կյանքում կապացուցի, որ ինքը նժդեհագետ է, որ ինքը ոչ թե նժդեհագետ է, այլ բարի զգուն իմաստով, խորը զգացմունքներով, մարդկային բոլոր առանձնահատկություններով, բարի զգուն իմաստով հայրենասեր է, որովհետև նա պաշտպանեց նաև մեր պատիվը աշխարհագրության օլիմպիադայում, հասավ քաղաքային փուլ, բայց մաթեմատիկայից մի քիչ թույլ լինելու պատճառով, մաման խնդրում եմ ուշադիր լսի, մաթեմատիկայից մի քիչ թույլ լինելու պատճառով չհասավ հանրապետական փուլ, բայց կհասներ, որովհետև նրա իմացությունը Հայաստանի աշխարհագրության բնագավառում գերազանցից էլ անց է։ Իմ նժդեհագետ բալիկը նաև միջոցառման սցենարիստ էր և մի փոքրիկ գրքի հեղինակ, որը նվիրել է ինձ և նաև գիտեմ, որ ուսուցչուհուն, նժդեհին նվիրված ինքը նկարահանում է արել, ֆիլմ է նկարել։ Ես ուզում եմ հիմա մենք բոլորս ողջունենք այդ հրաշք բալիկին և նրա համար ինչ եմ գրել, բուրըն հայրենասիրության և ստեղծագործական մտքի համար, բուրըն հայրենասիրության բոլորս պետք է ողողված լինեք։ Ես ուզում եմ հիմա մի քայլ առաջ հրավիրեմ Գասպարյան Ռոբերտին, որ դու ճանաչ է։ Մի անակնկալ էլ ունեմ, որ ուզում եմ անել։ Անակնկալս հետևյալն է։ Ուզում եմ շեշտադրած ասեմ մանկավարժի որակները, ինչպիսին պետք է լինի մանկավարժը։ Եվ էստեղ շատ-շատ ծնողների մոտ մեջ ես իմ աշակերտներին էլ եմ տեսնում։ Եվ արդեն 30 տարի աշխատում եմ այստեղ, առանց համաչելու բարձր ձեն ասում եմ մանկավարժի որակները։ Եթե որևէ մի որակ դուք իմ մեջ չեք տեսել, ես հաստատ կամաչեմ։ Մանկավարժը պետք է լինի նախ բարի, գիտակ, հավասարակշռված, խոսքի մեջ, պահվածքի մեջ, հակ ու կապի մեջ, ջերմության մեջ, պետք է նրանից հորդա, առանց խոսալու, պետք է նրանից հորդա սեր, մի անձի նկատմամբ, որի անունն է երեխա։ Մեր կուսակցության անունը եղել է երեխա, պետի մնա երեխա։ Մանկավարժը պետք է լինի այդպիսին։ Եվ այսօր ես հնարավորություն ունեմ մի այդպիսի մանկավարժի տալու պատվոգիր, Գրիգորյան Ժասմինա։ Շնորհակալ եմ ձեզ, Տիկին Գրիգորյան, այն ջերմության համար, այն հավասարակշռության ու չափի մեջ լինելու համար, այն վերաբերմունքի համար, այն դաստիարակչական ոճի, որակի, ձևի համար, որ դուք հաղորդեցիք մեր բալիկների։ Դասղեկ մեր ընկեր Գրիգորյան Ժասմինա 9-րդ դասարանի, և հիմա էլի պարոն Նազարյանի ներկայությունը ինձ դիպում է ասեմ, որ անպայման ներկայացնեմ։ Եթե դասարանում որև է թերություն էլ եղել է, ապա ուզում եմ նաև բալիկների իմանան, ինկեր Գրիգորյանին կանչում եմ, ասում եմ ասում են ամեն ինչի վերջը ինչ-որ բանի սկիզբ է նաև, այսօր իմ բալիկների համար, վերջին դաս է, բայց ես ուզում եմ, դա լինի իրենց համար
հաջողության սկիզբ։ Ես ուզում եմ իրենք լավատեսությամբ լցվեն մեր պետության, մեր ժողովրդի, մեր ազգի ապագայի համար եւ իրենցից յուրաքանչյուրը հնարավորություն ունենա կերտելու այդ ապագան, որին մենք շատ-շատ ենք սպասում, որի գերազանց լինելուն շատ-շատ ենք սպասում։ Ես հաստատ համոզված եմ, որ նրանք այնպիսի լիցքերով են այստեղից գնում, հաստատ մենք մի 10 տարի հետո կլսենք իմ բալիկների հաջողությունը եւ հպարտությամբ հնարավոր է, որ պարոն Նազարյան մի 20 տարի հետո այսօրվա մեր բալիկներից մեկը իմ տեղը կանգնած լինի, մյուսն էլ ձեր տեղը նստած լինի։ Ես դրա համար շատ երջանիկ կլինեմ։ Հաջողություն եմ ձեզ բախտում, իմ համով բալիկներ։ Շնորհակալ եմ, որ դուք այդ խոսքը տամ պարոն Նազարյանին, որ ինքը իմ բալիկների այսօրվա ճանապարելը մեծ ջերմությամբ լինի, եւ իրանք հպարտությամբ մի անգամ տեսնեն պարոն Նազարյանին, որը մեր պետության պաշտպաններից մեկն է, որ դուք հպարտանաք դրանով։ Համեցեք պարոն Նազարյան ջան։ Սիրելի շրջանավարտներ, սիրելի հայրենակիցներ, ծնողներ, մանկավարժներ, սրտանց ուզում եմ շնորհավորել բոլորիս այսօրվա ապահովությամբ, երբ որ մեր շրջանավարտները մեր մարտահրավերը ավարտում են հիմնական դպրոցը և վաղը իրենց ընտրությամբ, իրենց նախասիրությունների համապատասխան հետագա ուսումը կշարունակեն ըստ իրենց նախասիրությունների և կարծում եմ, որ հետագա հաջողություններ կունենան։ Տիկին Ովանյանը քիչ առաջ պարգևատրեց մի շարք աշակերտներին և կարծում եմ, որ սա այն հիմքն է, այն կարևոր արգասիքն է, որը որ հետագայում հնարավորություն է տալիս այս որակը ավելի բարձրացնելու։ Եվ ինքս ավարտելով այս դպրոցը, սա մեր երկեցողության կաբինետն է։ 32 տարի առաջ է, այստեղ մենք հետաքրքիր օրեր ենք անցկացրել, այստեղ ձևավորվել, քիչ առաջ էլի տնօրենի հետ խոսում էինք, որ այստեղ առաջին տարերը սովորել, առաջին տարերը, այբուբենի տարերը, որը հետո հնարավորություն է տալիս կյանքի տարբեր գաղտնիքներ սովորելու։ Բայց իմ ցանկությունը ձեզ, իմ խնդրանքը ձեզ, վաղը որ բնագավառում եք դուք գործունեություն ծավալեք, որ բնագավառը ընտրեք և համապատասխան կրտվեք, կրտություն ստանաք և աշխատեք, միշտ երկու կարևոր սկզբունք խնդրենք պահպանել, որպեսզի միշտ ուժեղ լինեք, դա միշտ ազնիվ եղեք և սկզբունքային։ Եթե դուք ես երկու կարևորագույն արժեքները կարողանաք պահպանել, ձեր բոլոր խնդիրները աստիճանաբար իրենց լուծումը կստանան։ Իհարկե կյանքում դուք տեսնում եք տարբեր անարտադրությունները, նաև տարբեր, առանց դրա անհնար է, վատը նրա համար է, որ կարողանանք մենք լավը տարբերենք, բայց վատը թե չի ընդօրինակել, և ցանկանում եմ, որպեսզի միշտ ծառայեք ձեր երկրին, այսինքն մեր երկրին, մեր պետությանը, որովհետև պետությունը պետք է մենք բոլորս համարենք որպես մեր տունը, սա մեր տունն է։ Երբ որ դուք պետությունը համարում եք ձեր տունը, դուք ամեն ինչ անելու եք, որպեսզի այդ տանը ամեն օր մի բան ավելացնեք, իսկ ամեն մի բան ավելացնելը դա հզորացնում է մեզ, հզորացնում է հայ ազգին, հայ ժողովրդին, և վաղը դուք ավելի հպարտ, ավելի բաց, պարզ աչքերով կարող եք նայել ձեզնից հետո եկող սերնդին, և ինչպես նշեց Տիկին Ովանյանը, վաղը ձեզնից մեկը կլինի իր տեղը, մյուսը մեկ այլ տեղ, և վաղը դուք կդառնաք այս պետության, մեր երկրի պատասխանատուներ։ Այսօր մենք ենք պատասխանատվություն կրում մեր այսօրվա համար, մեր այսօրվա անվտանգության համար, նաև վաղվա օրվա համար, բայց վաղը չէ, մյուս օրը կգիտեք ստանձնելու այս կարևոր, ուրեմն, առաքելությունը, և խնդրում եմ ձեզ, որ հետագայում լավ սովորեք,
լավ սովորենք, որպեսզի կարողանանք մեր պետության առջև կանգնած բոլոր խնդիրները շատ հեշտ լուծել։ Կողքտվելով առիթից, նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել դպրոցի ողջ անձնակազմին, դպրոցի տնօրենի գլխավորության, բոլոր մանկավարժներին, բոլոր աշակերտներին և ցանկանալ, որպեսզի այս դպրոցի ծուխը միշտ լինի, որպեսզի միշտ հարատև հարուր դպրոցը վերանվանվի, ինչ կլինի, կփոխվի, բայց հարուր դպրոցը միշտ լինի, միշտ շարունակի իր գործունեությունը, միշտ կրթի այդպիսի գեղեցիկ հրաշալի երեխաների և նվիրի ժողովրդի։ Ես ցանկանայի ձեզ մի գիրք նվիրել, սա խորհրդանիշներն են Հայոց ազգային, շատ հետաքրքիր գիրք է, պատմական նաև, և սա մեր դմնձ եղած ուժերի։ Գեգիկ Գորյան, մենք կարգենք սկսել միջոցառումը։